Անիկա Արանից դեպի այս տարածաշրջանի վարելահողեր տանող ճանապարհն անցնում է սահմանային ուղեկալով։ Հատուկ անցագիր ու թույլտվություն է պետք այն հատելու եւ հողերին հասնելու համար։ Գյուղացիները սովորաբար այդպիսի անցաթղթեր ստանում են ամբողջ տարվա համար։ Վարուցանք անելու, բերք ստանալու մուտքի խնդիր չունեն, բայց սահմանափակումներ կան, որոնք հողի մշակությունը դժվարացնում են։ Հետևանքում սահմանային գոտում հարյուրավոր հեկտարներ անմշակ են։ Առանց անցագրի չես կարող անցնել, բնի։ Պետք է անցագիր լինի, որ անպայման նոր մտնես հողերը մշակելու։ Այսօր 10:30-ից ենք մտել, 11-ին համարյա նոր մտանք էլի։ Հիմնական աշխատանքը ժամին դուրս ենք մենք եղել։ Տեխնիկան նորից հետ տանեն։ Նորից պետք է հետ տանեն գյուղ, եթե այսօր ավարտեցին գործը, պետք է տեխնիկան նորից տանեն գյուղ, չեն կարող թողալ այստեղ։ Նոր առավոտուրից 11-ին ես մտնենք, 10:30-ից 11-ին։ Ավետիքը Բագրավան գյուղի բնակիչ է։ Բագրավանն ամենաշատ հողերն ունի սահմանային գոտում։ Նախկին կոլխոզի մոտ 300 հեկտար հողերը բաժանվել են Բագրավան, Շիրակավան և Ձիթանքով գյուղերի միջև։ Վարուցանքի սեզոնին գյուղացիները զրկված են առավոտ շուտ գործը սկսելու հնարավորությունից։ Պետք է գործը սկսեն այն ժամին, երբ ուղեկալն է բացվում, և աշխատեն այնքան ժամանակ, ինչքան սահմանապահներն են թույլ տալիս։ Տարիներ առաջ սահմանային գոտին ըստ գյուղացիների այլ տեղից է սկսվել։ Եղել է երկրորդ գրանիցը, մի քիչ ներքև է եղել, այստեղ խնդիր չի եղել, հիմնականը հետո երկրորդ գրանիցը հանել են, թողել են առաջի գրանիցը, ու հիմա խնդիր։ Հարյուրավոր հեկտար վարելահողեր ընդամենը թողած է, վերազվել են խոդարկի, պարզապես մարդկանց շատերը հարևան գյուղերից, ովքեր հողամասեր ունեն այս սահմանային գոտում, գալիս են ընդամենը խոտն են քաղում և այդ դաշտերը չի մշակվում։ Այն դեպքում, երբ խորհրդային տարիներին, մինչև Հայաստանի անկախանալը, հացիչ տեմարանն է համարվել այս 300-400 հեկտար հողերը Բագրավանի, Խարկովի։ Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպություն այս տարածքում 30 հեկտար հող է վարձակալել, բարեգործական փորձնական ծրագիր են սկսել Խարկովում նորից հացահատիկ մշակելու և մշակածը անի տարածաշրջանի գյուղերին հատկացնելու համար։ Տարիներով անմշակ մնալու հետևանքում դրանք դարձել են քարքարոտ ու ճիմապատ, նախ քարերն են մաքրում, հետո ճիմը հեռացնում, մշակության մի քանի պրոցեսներից հետո հողը կվերադառնա իր գործառնական նշանակությանը։ 20 տարուց ավելի մշակած չեն եղել, իրանց վրա համ պետք գուտանը լավ վարեն է, քանի անգամ պետք կուլտիվացիա անենք և ճիպ հավաքենք, նաև ճիմերը ինչ-որ փոքր տեղեր այրենք, ճիմը հանենք, փոքր քարերը հանենք, և մի 2 տարի հետո արդեն դառնա շատ լավ նորմալ վարելահողեր էլի։ Սրանով մենք նախ ուշադրություն ենք բերում այդ խնդրի վրա, որ 100 հեկտար վարելահողեր չեն մշակվում Հայաստանում, և մարդիկ, և հովանավորները, և իշխանությունները ուշադրություն սևեռեն այդ պրոբլեմին, որտեղ մենք չենք կարող նման շրջանակություն թույլ տալ։ Լուսման տարբերակներից մեկը սահմանային գոտու փոփոխությունն է, որ հողերը փշալարերից դուրս բերվեն, բայց սա հեշտ գործ չէ։ Սահմանային գոտու փոփոխության մասին քննարկումներ եղան Խարկով գյուղի համար, բայց փաստացի դեռ այդ փոփոխությունները չեն գործում, իսկ առայժմ բարեգործական միջոցներով հողը մշակվում է, հացահատիկ են ցանելու, սերմարտադրություն են սկսելու։ Փորձելու ենք զդել սերմացու ստանալ, ինչպես խոդը քաղեցինք այն ընտանիքներին, բաժանեցինք հիմնական մասը, որը կով էին ստացել մեր կողմից, որովհետև կովը տալիս ենք, նաև պետք է մի ձևով օգնենք։ Մի քանի օրից ցանքը կսկսվի, բայց առաջին տարում դեռ բարձր բերք չեն ակնկալում։ Խարկովի դաշտերում ոռոգում չկա, տարածքներն անջրդի են։ Խարկովում անօգտագործելի են նաև արոտները, ու եթե մշակության համար գյուղացիներին ու վարձակալներին անցագրեր տրվում են, արոտները օգտագործելի դարձնելու հնարավորություն չկա։ Անասունների մուտքը սահմանային գոտի արգելված է։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։